Կարևորը որ պատերազմը ավարտվել է եւ մեր տղաները մեզ հետ են։ Տղաները հետաքրքիր բաներ կարող են պատմել մեզ պատերազմի մասին։ Պատերազմը հետաքրքիր կարող է լինել միայն գրականության նկարագրություններում կամ ֆիլմերում։ Չգիտեմ որքան է հետաքրքիր, բայց առաջին կրակոցը շատ ոգևորող էր։ Բայց տպավորությունը այնպիսին էր, որ ավելի շատ վախեցած էիր։ Դե առաջին անգամ միշտ էլ բարդ է լինում, բայց հետո սովորական բան է դառնում։ Միայն իմացա, որ նշանակետը խոցվել է։ Ավել բան իմանալ չցանկացա։ Դրանից հետո ինքնավստահություն ձեռք բերեցի։ Էլ ոչնչից չէի վախենում։ Ինչ կփոխվեր, եթե իմանայիր, թե ինչ նշանակետ ես խոցել։ Կարևորը թշնամուն ես վնասել։ Պատերազմի դաշտում շատ անկախատեսելի ենք դառնում։ Չգիտենք, որ տեղեկատվությունը ինչպես կարող է ազդել մեզ վրա։ Ինձ թվում է ցանկացած խոսման մասին լուր մեզ պետք է ուշ տա ու գազնի։ Այնտեղ ամեն մի հակառակորդի ոչնչացում հայրենիքի պաշտպանության քայլ է։ Այո։ Պատերազմը մեզ ստիպում է մոռանալ, որ մեր առջև եւս մարդ է կանգնած, ում մենք ստիպված ենք սպանել։ Երբ պատերազմին նայում ես կողքից, ամեն ինչ շատ անդրամաբանական ու ոչ մարդկային է դառնում։ Այսօր երբ փորձում ենք հումանիստ ձևանալ, պատերազմը ցույց է տալիս մեր իրական դեմքը։ Մեր առաջընթացը միայն տեխնիկական է։ Ինչպես հնադարում էին մարդիկ պայքարում իրենց տարածքների համար, հիմա էլ նույնն է։ Մարդը չի փոխվել։ Կարևորը մեր ձեր բերած տարածքը պահելն է, անկախ նրանից, թե որքան վայրենի կթվանք։ Թող վայրենի թվանք, բայց մենք մեր ներսում ինչպես կարժևորենք։ Արդյոք մենք մեր վայրենությունից գոհ կլինենք։ Դուք երկուսդ, Էրիկ, Արթուր, պատերազմի մասնակից եք ու այն ինչ տեսել եք բառերով բացատրելի չեն։ Պարզապես միտքը, որ քո դիմաց թշնամի է, մեղքի զգացում չի տալիս։ Ինձ ոչ մի պարագայում չէր կարող մտատանջել հակառակորդի ոչնչացումը։ Ով ուզում է լինի դիմացս, եթե հակառակորդ է, ուրեմն արժանի է մահվան։ Դու այդպես ես ասում, բայց ինքը չցանկացար իմանալ, թե ինչ ես խոցել առաջին անգամ։ Երբ իմացա, մի քանի օր չէի կարողանում հաց ուտել։ Հավանաբար պատճառն այն է, որ մեզ համար կարևորը թշնամու ոչնչացումն է։ Պատերազմը շարունակվում է ամեն օր, եւ մենք պետք է պատրաստ լինենք։ Հաղթելու համար սառնասրտություն ու հնարամտություն է պետք։ Այս երկուսը համարձակություն էլ կառաջացնեն։ Նոր պատերազմում հաղթանակը միայն մերը կարող է լինել։ Պարզապես պետք է ավելի սթափ լինել, գնահատել մեր գիտելիքը, ուժն ու արիությունը, մաքուր պահել մեր մարտական ոգին։ Մենք կարող ենք հաղթել, եւ մենք պարտավոր ենք։ Մենք պարտավոր ենք հաղթել հանուն այն բոլոր տղաների, որոնք այսօր չկան։ Վրեժխնդրությունը տեղին է, երբ հակառակորդը զղջալ չգիտի, երբ մարդկային ոչ մի արժեք չունի, այլ ուրիշինը իրենը համարելու մեծ ձգտում ունի։ Դրա համար էլ անխնա խոցել է պետք բոլոր նշանակետերը։ Բոլորին ոչնչացնել է պետք։ Ոչ մի խղճի խայտ, ոչ մի մարկային վերաբերմունք։ Շարունակես այդպես մտածել, երբ իմանաս առաջին խոցած օբյեկտը երեխաներով լցված ավտոբուս էր։ Դե խոսիր, այդպես մի նայիր, խոսիր։ Ախր հարցն այն է, որ պատերազմը երեխաների հետ չէր։ Բայց պատերազմը չի հարցնում ոչ մանուկ ու ոչ մեծ։ Բոլորին իր ստվերի տակ է առնում։ Այն, որ մենք ազդում ենք այն մտքից, թե երեխաներ են զոհվել, նշանակում է մեր պայքարը ավելի մարդկային է, ավելի արժեքավոր է։ Ես հպարտանում եմ, որ երեխաներ եմ սպանել։ Այո։ Բայց նրանք մեծանալով կրկին իմ թշնամին էին դառնալու, իմ երեխաների թշնամին։ Բայց այդ օրն իրենք չէին կրում այդ թշնամանքի հոգին։ Անգամ եթե նրանց դաստիարակության մեջ ատելության ուղերձը կար մեր հանդեպ։ Նրանց հոգին դեռ մանկական էր, անբիծ։ Մենք անպայման կհաղթենք։ Մենք կհաղթենք, որովհետև ունենք քեզ պես տղաներ։ Բայց մենք կհաղթենք մեր արժանապատվությամբ, մեր պայքարով, մեր պայքարող տեսակով, որովհետև պայքարը շարունակվում է։ Եվ մենք պարտավոր ենք ամեն օր եւս մեկ քայլ առաջ գնալ։ Ինքներս մեր մեջ, մեր ազգի, մեր երկրում մենք պարտավոր ենք քայլերով գնանք առաջ, որպեսզի վերջին օրը հաղթանակով օծենք։ Միասնությունը, համախմբումը մեկ նպատակի շուրջ։ Անվերապահ վստահությունը միմյանց հանդեպ պետք է ապահովի հաղթանակի մեր հեռանկարը։ Հաղթանակի համար պետք է հեռանկարային գործել,
Պետք է ոչ մի օր չդադարել աշխատել մեր զարգացման համար։ Պետք է պարզ պահենք մեր միտքն ու ամուր պահենք մարտական ոգին։ Ես ապշած եմ, որ դու ինքնուրույն նման որոշում ես կայացրել։ Ես քո արարքը չեմ կարող ընդունել, որքան էլ բացատրես։ Այդ պահին զուտ պատկերացրեցի, որ մեզնից յուրաքանչյուրը կարող է լինել իր փոխարեն։ Դու կարծում ես իրեք գետպեկ անգամ այդպես կվարվի։ Չեն վարվի, ես վստահ եմ։ Բայց նաև հասկանում եմ քեզ, նման իրավիճակներում հնարավոր է սխալներ թույլ տալ։ Պատերազմի ընթացքում մարդիկ հաճախ են սխալվում։ Բայց կան մարդիկ, որոնք մարդկայինորեն են շարժվում։ Եվ դու չես կարող ասել ինքդ սխալ է արել, թե ճիշտ։ Ընդունում եմ, որ սխալ էր, բայց հրամանատարը խնդիրը հեշտությամբ լուծեց։ Ինքն այդ պայն հասցրել է հմտորեն արձագանքել։ Այ դրանով է տարբերվում արհեստավարժը սկսնակից։ Մարդկանց կարելի է փրկել, բայց ոչ երբեք այն մարդուն, ով ձեռքը գցել է ու փորձում է ինչ-որ կտոր պոկել քո հայրենիքից։ Ինչպես կարող է դրան փրկելու փորձ անել։ Եթե ողջ մնար, կկարողանանք մեր տղաներից մեկի հետ փոխանակել։ Հետը պայման էի կապել։ Ուզում է, որ նամակ փոխանցի մեր տղաներից մեկին։ Երդվեց, որ կանի։ Հավատում էր, որ նման բան կանի։ Ախր թշնամի է կաշին փրկելու համար ամեն ինչ էլ կխոստանար։ Ստոր մարդու համար խոսքը արժեք չունի։ Նույնիսկ քո թշնամին կարող է տեսակով լինել տղամարդ, բայց երբ որ տղամարդը իր խոսքի տերը չեղավ, նա տղամարդ կոչվելու իրավունք չունի։ Ով ուզում է լինել, նույնիսկ քո թշնամին։ Խոստացավ, որ եթե աննկատ հեռանա ու իր երկրում չիմանան գերի ընկնելու մասին, մեր տղաներից մեկին կօգնի ազատ արձակվել ու փախչել։ Միտքդ բարի է, բայց շատ մանկամիտ ես։ Երեխայի պես մաքուր ես մտածում։ Վաղտդ բերել է հրամանատարը չի մատնել։ Հասկանում ես, որ ռազմական հանցանք է գերին արձակելը։ Ես կարծում եմ, որ ինքնուրույն նման որոշում կայացնելը մեծ ուժ է հարկավոր դրա համար։ Ես ողջունում եմ քեզ, որ դու այս տարիքում նման որոշում ես կայացրել, չվախենալով հետևանքներից։ Չվախենալով, որ ինչ որտեղ դու կարող ես նույնիսկ վնասել քո հայրենիքին։ Չվախենալով քո հրամանատարությունից։ Դու խիզախ տղա ես։ Ես ողջունում եմ։ Ախր նա դեռ գերի չէր ընկել։ Խնդրում էր, որ բաց թողեմ իրեն։ Փոխարենը ամեն ինչ պատրաստ էր անել ինձ համար։ Մեզ համար։ Բառեր է ասել ընդամենը։ Եթե քեզ քնած կարողանար բռնացնել, անկասկած կասնահարելու էր։ Ու լավ է, որ հրամանատարը ժամանակին նկատել է, թե ինչպես է փախնում ու կրակել է։ Զուտ կրակել է, քանի որ նկատել է փախնելիս։ Երբ մի քանի քայլ հեռացավ, նռնակը հանեց գրպանից եւ ցանկացավ շպրտել իմ կողմը։ Հրամանատարն էլ նկատել եւ կանխել է դա։ Տեսնում ես, բարությունը բարությամբ չի փոխհատուցել։ Իսկ դու մտածում ես, թե մեր տղաներից մեկին նամակը փոխանցի կամ փոխի փախչի։ Գիտես, հայի մաքուր ու ամբից տեսակն է քո մեջ ապրում։ Սակայն պատերազմի ժամանակ կարծում եմ դա ինչ որտեղ կարող է նաև որպես թուլություն թվալ։ Դու ճիշտ ես արել, ես նորից եմ ասում։ Դու եւ քո պես մարդիկ մեզ պետք են խաղաղության օրերին, որպեսզի ճիշտ օրինակ ծառայեն բոլոր մնացած են երիտասարդներին, ովքեր չեն եղել կռվի դաշտում։ Ինչ պատճառներով։ Ապրես։ Ուղղակի մտածեցի այդ մեկ գերիով բան չի փոխվի։ Ուզում էի հավատալ, որ շնորհակալ կլինի ու կկատարի խոստումը։ Հրամանատարը երևի բարկացել է։ Չգիտեմ ես ինչ կանեի, եթե հրամանատարը լինի։ Երևի հրամանատարը հասկացող մարդ է եղել։ Հասկացել է, որ մտադրությունը բարի է, ներել է։ Ներել։ Ես կարծում եմ ինչ որ բան եք թաքցնում ինձանից։
Ամեն դեպքում, եթե թշնամին կատարեր իր խոստումը, ես չեմ կարծում, որ քո արարքը կմնար անարձագանք։ Չէ, Ների։ Ախր իր կողմից սխալ արարք է չզեկուցելն ու չպատժելը։ Պատերազմն ինքնին պատիժ է։ Զինվորի բարեհոգեբանական վիճակը գցել չի կարելի։ Պարզապես կարող է այլևս չվստահել լուրջ գործողություններ կատարելիս։ Եկավ։ Առանձին հետը զրուցեց։ Բացատրեց արարքից ողջ լրջությունը եւ ասաց, որ պետք է պատասխան տան։ Իսկ հետո զոհվեց։ Չհասցրեց զեկուցել արածից մասին։ Միայն երկուսս գիտեին կատարվածի մասին։ Միայն երկուսը գիտեիք, այժմ գիտենք բոլորս։ Բա հիմա ինչ ես անելու։ Արժեր պատմել մեզ կատարվածի մասին։ Մեզ վստահել ու պատմել է։ Դա չի նշանակում, որ պետք է շարունակենք քննադատել։ Բայց պետք է զգույշ լինել, ամենտեղ բարձրաձայնելը ճիշտ չէ։ Իսկ ինչու որոշեցիր պատմել մեզ։ Պատմեցի, քանի որ լուրջ որոշում եմ կայացրել։ Այսօր զեկուցել եմ կատարածից մասին եւ ասել, որ հրամանատարս չհասցրեց զեկուցել կատարածի մասին։ Դու իրոք շատ մանկամիտ ես։ Քո փոխարեն ուրիշներն ուղղակի կապր էին, ոչ ոք չկան նաև վկաներ։ Իր վկան խիչն է։ Հնարավոր է ներեն արարքդ, հաշվի առնելով մտադրությունը ու ինքնախոստովանությունը։ Այսպես հրամանատարիդ խոսքի արժեքն ես մեծացնում։ Նրա հանդեպ հարգանք ես դրսևորում ու հայրենիքի հանդեպ սերն ես ցուցադրում։ Ցանկացած սխալ ենթակա է ներման, եթե դու իրոք զղջում ես քո արարքի համար։ Բայց ես ուզում եմ իմանալ, ինչ եք կարծում։ Երբ որ զինվորի համար ամենակարևոր բանը իր հողը պաշտպանելն է։ Երբ որ զինվորի համար ամենակարևոր բանը իր ընկերոջ կյանքը փրկելն է։ Երբ որ զինվորը չի մտածում իր կյանքի մասին եւ գնում է առաջ հայրենի հողը պաշտպանելու համար։ Ինչ եք կարծում, հնարավոր է այդպիսի զինվորին հաղթել։